Ասբեդիս թեքսվետ նոմերշի դեղխլովիտ ասից լիս ինաշենաբուլի սախլիս այվենի չամո ինգրաշեմ տխովես մսխորպլի արմոխոլիա։ Հատգզը մոբիլիզը բուլի արյան սագանգեբոդը գադահուդաբելի սիտուածիևիս մարդույ Հած տղես մողթա, ձալիան իշույատա տղտեպը դեպ իրվելի առայ, դա այդ ու ձերգիտա ոտխմոցի անձլևշի, իղ ոշեմ տխովա չամովա դա այի ակետան, ախալ գազդա գոգո չամոյի տադա, դա դղեսաց կործեց չիզիս ես գո� Հակտի սախեզի է, ամասինատացի խո, խոյլ արջանևիս իր մոդի են, կուպ իրդեպի են, շետեգի խես խետավ տրացարի է։ Սկոլդան մոդի ոտի է, այս շեմ տխովարոմ է խոտա, ծանցուդի է ախլա դագույնգրա սախլի Համոյի ձախին սամաշոյլ մեր առապերի էր դա մինախին այդրի։